հայտն է։ Այսօր իմ հետ է Հայկ Պոդոսյանը։ Համլետը պատճառներ ուներ, որ այսօր չեղավ եւ փորձի մեզ օգնել այսօր։ Մենք հիմա գնում ենք բլոգ ենք կատարում դեպի Կոմիտասի այգի։ Մենք այսօր պետք է գնանք Կոմիտասի այգի եւ այնտեղի բաղիկները եւ բնությունը ցույց տանք ձեզ։ Այնտեղ շատ գեղեցիկ է, եւ այնտեղ դուք կարող եք տեսնել շատ լավ բնություն։ Եվ այսպես գնացի։ Սա Երևանի էլեկտրո էներգիա ստանալու վայրն է։ Կներեք այսօր բխոտանի համար, բայց մեր զբոսաշրջիկները մի քիչ շփոթված են։ Գնացի։ Նկարում ենք, որ դուք դիտեք եմ մեզ առաջարկեք չելենջներ, պրանքեր, որպեսի մենք ձեր խորհուրդով մասնակցենք այդ չելենջներին և պրանքերին։ Եվ միացեք մեր YouTube-յան էջին և լայքեք։ Ինչպես տեսնում եք, սա դատարանն է, Երևանի դատարանը դիտում ենք Կոմիտասի այգու հարևանությամբ։